Պարոն Կարապետյան, ինչով եք բացատրում զանգվածային ինքնաբացարկները, որովհետև կարծես թե այդպիսի նախադեպ չի եղել մինչև հիմա։ Ինչ սցենար ունեք, ինչու է մեր գաղտնի պլանի մասերից է։ Հնարավոր է, որ այսպիսի սցենար կա, որ ինչ-որ պահի մանդատները վայր դնեք, ձեզ համար կանխատեսելի լինի նրանից հետո եկող տեխնացուները։ Դա գաղտնի պլանի մաս է։ Բոլորը մեր թիմակիցներն են եւ մնում են մեր թիմակիցները, բոլորը դիմացել են այդ բռնաճնշումներին, իրենք չեն կարող լինել անվստահելի։ Դա մեր քաղաքական մարտավարություն։ Իսկ գուցե քրեական վարույթներ չկա։ Որ այս անձանց ինքնաբացարկը պայմանավորված էր, որպեսզի նրանք պաշտպանեք նրանց հնարավոր իշխանական ճնշումների մասին է խոսքը կհստակեցնեք։ Ամենօրյա բռնաճնշումների։ Այս անձինք այդքան էլ հանրային ճանաչելիություն չունեն, ինչ ճնշումների մասին է խոսքը, այսինքն ինչ-որ քրեական հետապնդումներ եւ այլն։ 700 մարդ ձերբակալել են, դրանցից երևի հանրային ճանաչելիություն ունենային մի 5 մարդ։ Պարոն Կարապետյան, գուցե որպեսզի նրանց չձերբակալեին դրա համար զանգվածային դուրս եկան ցուցակներից, այսինքն նոր քրեական վարույթներ տարբեր տեսակի բռնաճնշումներ են իրագործում։ Բայց ակնհայտ է, որ Պարոն Կարապետյանի համար արդեն տեխնատուներ ունեք, Արամ Բարթևանյանի մասին է խոսում, Էդգար Ղազարյանի, կա արդեն տեխնատուներ։ Մենք դեռ այդ հարցը չենք քննարկել, շատ շուտով քննարկելու ենք։ Ներողություն, Նարեկ Կարապետյանի քրեական վարույթը, որ երեք արդեն հայտնի դարձավ, ինչին է վերաբերում։ Գիտենք, որ երկու հատ կա, մեկը այլ երկրի անձնագիր ունենալը թաքցնելը, կարծեմ մի հատ էլ կա բանակից խուսափելու, սա ինչ վարույթ է։ Հերթական ապօրինի վարույթն է։ Ինչին է վերաբերում։ Ենթադրյալ Գիտի ինչին։ Այդքան վարույթ են հարուցում, մենք գիտենք ինչի են հարուցում։ Հարուցում են։ Բացառում եք, որ Նարեկ Կարապետյանին ձերբակալ են, որոշեն մեղադրանք առաջադրել։ Դե վարույթ են հարուցել, երևի եթե ուզեն մեղադրանք առաջադրել։ Սուրեն Պապիկյանը հարցադրում էր արել եւ իշխանության տարբեր ներկայացուցիչներ ասում են ինչու Սամվել Կարապետյանի տղաները, եղբոր տղաները չեն ծառայել բանակում։ Դուք ունեք պատասխան, պարոն Կարապետյան։ Իհարկե ունեմ, ես ասել եմ իմ տղաները, իմ եղբոր տղաները մի 100,000 անգամ ավելի շատ բան են արել Հայաստանի բանակի համար, քան Սուրեն Պապիկյանը 5000 տարի ապրելուց հետո։ Դրա համար թող ինքը իր մասին մտածի, կյանքն էլ ցույց կտա ով ում մասին պետք է մտածի։ Բայց պարտադիր զինվորական ծառայությունը, որը Հայաստանի Հանրապետության օրենքով է, նախատեսված եւ եթե չկան ինչ-որ խոչընդոտներ, բոլորն էլ հարգելի պատճառներ ունեն, դրա համար էլ չեն ծառայել։ Ոչ մեկը անհարգելի պատճառով չի եղել։ ինչ գիտությամբ են զբաղվել, հա։ Գիտնականներ են։ Նարեկ ուսումնասիրի, լրագրող ես։ Դե ուսումնասիրել բաներ նաև հարց տալն է եւ պատասխան ստանալը։ Հարց տալը դու գնա իրենց դու, որովհետեւ իրենք լավ գիտեն։ Հիմա ես ինչ էլ ասեմ, կլինի կողմնակալ պատասխան։ Դրա համար ես ասեցի Սուրեն Պապիկյանը սկի չի երազի։ Ինչքան բան են այդ տղաները արել Հայաստանի բանակի համար։ Պարոն Կարապետյան, ձեր գաղտնի պլանից կասեք։ Չի կարելի Նարեկ, այդ հարցին չի կարելի։ Պարոն Կարապետյան, գաղտնի պլանից հարցնեմ, էլի դուք երբ եք նախատեսում դա իրագործել։ Շոշափելի արդյունքներ չի ձեռք բերել Փաշինյան։ Մամուլը գրում էր, որ հիշեցնի այդ հանդիպման ժամանակ արտահանման հարցում հաջողություն չգնաց։ Ինչ է կարծում, եթե կա պայմանավորվածություն, ինչու չի հանրայնացվում։ Ճիշտն ասած ես չգիտեմ, կա թե չկա։ Դրա համար հիմա ամեն օր մենք կզգանք, կա թե չկա։ Այսօր ես լսեցի, որ հերթական 3 միլիարդն են մսխում այդ հարցերը լուծելու համար։ Եթե լիներ պայմանավորվածություն, ինձ թվում է իրենք այդքան գումար չէին ծախսի աննպատակ։ Պլանի համար ինչ նախադրյալներ են պետք, որ դուք իրագործեք։ Տեսեք, ուզեմ սրա մասին խոսել։ Մեր գաղտնի պլաները երկար պլաներ են, քայլ-քայլ գնում ենք մեր գաղտնի պլաներով, քայլ-քայլ ցես ցույց ենք տալիս։ Հնարավոր է, որ սպասում ձեզ համար հարմար առիթ է Ռուսաստանի պատժամիջոցների խստացումը, որ սոցիալական բունտ լինի, ինչն է ձեր հույսը։ Վերջո նախկինում էլ Ես արդեն հայտարարել եմ, որ ես դեմ եմ այդ պատժամիջոցներին ու իրոք անկեղծ եմ դեմ, դրա համար մեկ օր շուտ կանգնեցնելը
դա շատ կարևոր է մեր երկրի համար ու մեր ժողովրդի համար։ Հարաբերական ՀԱԿ գլխավոր քարտուղարը բարձվում է պատրաստ է օգնել Նիկոլ Փաշինյանին պայքարել եկեղեցու դեմ, նաև ձեր աջակիցների դեմ, ինչպես բացահայտել էին ռուս բրանկերները։ Ինչ կարծիք ունեք դուք այս հարցի վերաբերյալ, արդյոք սա Ես կարծիք ունեմ, որ իրենք արդեն 1 տարի օգնում են Փաշինյանին պայքարելու թե եկեղեցու դեմ, թե մեր դեմ, եւ նա փորձում է ամեն օր պայքարի։ Դուք թիմ ընտրություններին մասնակցելու պլաններ ունեք։ Հիմա իշխանությունը քննարկեց եւ ընդունեց օրենք, որ այն ուժերը, որոնք կոռուպցիայի մեջ են հատախված եղել, չկարողանան քաղաքական գործընթացներին մասնակցել։ Մտավախություն չունեք, որ դա կտարածվի ուժեղ Հայաստանի վրա, պարոն Կարապետյան, եւ ինչպես եք դրա դեմ պայքարել։ Ուժեղ Հայաստանը, ես ասել եմ, չկա մեկ դեպք, չկա նարեկ, մեկ դեպք։ Դա իրենք ինչ արել են, այդ զայնագրություններով շեղեցին մեր վրա, բայց սահմանադրական դատարանն էլ ցույց տվեց, որ այդպիսի բան չի եղել մեր ուժի կողմից, դրա համար դուք ուսումնասիրեք, այսինքն իրենք ամեն ինչ անում են ապօրինություններ, հետո մի քայլով շեղում են դա, այդ զայնագրությունները այդ շեղելն էր, որ իրենք իրենց արածները միլիարդ դոլարների հասնող ընտրակաշառքները շեղեցին մի քանի զայնագրություններով։ Պարոն Կարապետյան, ԲՀԿ-ից հայտնել էին մոտ 10,000 աշխատանք կորցրած աշխատակիցների մասին եւ դրանց զուգահեռ վարչապետը սպառնացել էր աշխատանքը կորցնելով, հետևանքներ չունենալ զուշացել էր դեր այդ քայլերը։ Ու քանի որ աչքի առաջ ունենք նաեւ հեծի օրինակը, ինչ է կարծում, ուր կտանի այս գործողությունը եւ ամենակարևորը հանդիպությունը ինչու է սա հանդիպում։ Իրենք շատ մեծ հաջողությամբ Հրազդան ցեմենտը ոչնչացրեցին, կարելի ասել, հիմա կոչնչացնեն Արարատ ցեմենտը, հետագայում այլ ցեմենտներ կոչնչացնեն, իրենք թշնամություն են անում Հայաստանի տնտեսության հետ, ամբողջությամբ ոչնչացնում տնտեսության դեմ, ամբողջությամբ ոչնչացնում են գյուղատնտեսությունը Հայաստանում, այդ 2 կոպեկները, դուք այսօր լսեցիք, ես մի բան լսել եմ, 150 տոննա լոլիկ են արտահանել այս մարդիկ, պատկերացնում եք ինչի մասին էր խոսքը, երբ օրը ամիսը 1000 տոննաներ էին արտահանում, այսինքն սրանք իրենց ստերով փորձում են արտարացնել իրենց ձախողումները։ Այլ ընտրանքային շուկաներ են ասում, ըստ իրենց դա այլ ընտրանքային շուկաներ գտնելու համար է, պարոն Կարապետյան, որ միակողմանի միայն մի երկրից կապվածություն չունենան։ Չի ստացվում է։ Եթե այլ ընտրանքային շուկաների համար պետք է ծախսել ամբողջ Հայաստանի բյուջեն, իսկ այս տեմպերով իրենք դա անելու են։ Այսինքն ինչ են անում։ Մարդիկ գոնե, չգիտեմ ինչքան են, մի 200 դրամ ստանալու համար բարձում են մեքենաները, տանում են Վրաստան, միգուցե թափում են այնտեղ այդ ապրանքը, գալիս են, որ այդ 200 դրամը ստանան, տանեն իրենց վարկերի հարցը լուծեն, բայց դա բերելու է այդ ձեռնարկությունների փակվելուն ու արդեն ուսումնասիրեք ինչքան ձեռնարկություններ արդեն փակվել։ Դա տեղեկություն է թե ենթադրություն։ Դուք տեղեկություններ ունեք, որ այդ կերպ են վարվում։ Ես ենթադրում եմ, բայց իմ ենթադրությունները միշտ 90%-ով նման են։ Պետականացվելու է, այսինքն ըստ այդմ էլ ղեկավար կազմը փոխվելու, աշխատատեղերը մնալու են, այսինքն գործարան աշխատել են, Հրազդան ցեմենտը պետականացրել են։ Ախի չեն աշխատացնում, մարդիկ 4-500 մարդ մնացել են առանց աշխատանքի, ով էր խանգարում իրենց աշխատացնեն Հրազդան ցեմենտը։ Պարոն Կարապետյան, տեսեք, դուք նախկինում էլ 2021-ի ընտրություններից հետո էլ ընդդիմությունը խոստանում էր իշխանապահության հարցը հանգուցալուծել խորհրդարանում, փողոցային պայքար սկսեցին, իմպիչմենտի գործընթաց տապալվեց։ Հիմա ըստ ձեզ, այս խորհրդարանը ընդդիմադիր ուժերի պլանները ինչով են տարբերվում նախորդից։ Դուք ինչ կանխատեսումներ ունեք, դուք հաջողվելու եք ձեզ իշխանապահության հարցը հանգուցալուծել խորհրդարանում, ինչ կանխատեսում եք։ Հիմա օրորի, ես ասել եմ, օրորի ավելի է ծախողվելու։ Դրա համար
ես նախորդ անգամ ասեցի, լինելու է տրիգեր, որը ընդդիմությունը օգտագործելու է։ Արդեն հավաքական։ Դե պարզա ես չունեմ, բայց ես տեսնում եմ, քայլերը տեսնում եմ, իրենք կորցրել են իրականությունը։ Չկա արդեն, իրենք չեն հասկանում ինչ են անում, իրենք շարունակում են ստերով կերակրել մեր ժողովրդին, բայց դրան վերջ կա։ Բայց մեկուսացնում են ընդդիմության առաջնորդներին, օրինակ Ծառուկյանին տեսանք ինչ արեցին, համաշխարհային խայտառակություն էր դա։ Փաշինյանը նույնիսկ ինքը իրեն գերազանցեց դրանով, այսինքն ինչ արեց, ամբողջ աշխարհ։ Սպասում որ ինչ լինի, Փաշինյանը գործում է ակտիվ, մեկուսացնում են ընդդիմության լիդերներին։ Շատ ակտիվ գործելուց շատ սխալներ են թույլ տալիս։ Մենք սպասում ենք, այդ սխալները կլինեն ճակատագրական եւ այդ օրը ընդդիմությունը իր խոսքը կասի, Ծառուկյանը նույնպես։ Գուցե դա Հայաստանի համար կդառնա ճակատագրական, մտավախություն ունեք, որ մենք կկանգնեցնենք, դա լինելու է Հայաստանի համար, բայց մենք դա կանգնեցնելու ենք։ Եվ պարոն գնեք, այդ ոչ ժողովրդավար գնահատվող տեսարանը ոչ տեսանք Ծառուկյանից տանը։ Ասում են, որ դա դուք եք, չէ՞, գնահատում որ ժողովրդավար է։ Ոչ ժողովրդավար։ Եվ ասում են, որ դա ազդակ էր ուղված մյուս ընդդիմադիր լիդերներին, մեսիջը ձեզ Քոչարյանին ինչ հետևություն։ Ես Քոչարյանը արդեն այնտեղ բավական երկար ժամանակ եղել ենք, այսինքն մեզ դրանով վախեցնել հնարավոր չի։ Դրա համար ինքը նոր բան պետք է հետաքրքիր մտածի մեր համար։ Դրանով մենք չենք վախենում։ Դե չգիտեմ։ Մարտա կմտածի էլի, Ծառուկյանին ինչ մտածեց։ Պարոն վերջին հարցը էլի այսօր նաև մամուլի լրատվամիջոցների թափանցիկության մեջ վարչապետն անդրադարձել, ավելի վաղ էլ նախագահի հետ էր այդ մասին խոսել, որ հատուկ խումբ է ստեղծվելու հրապարակումները համապարփակ ուսումնասիրելու համար։ Ինչ եք կարծում, ինչու է հենց այս փուլում այսպիսի նախաձեռնություն, այսպիսի խումբ ստեղծում։ Ինքը հայտարարել էր, ուզում է լրագրողներին ուղարկի ֆայլաբազար, դրա համար ուսումնասիրելու է ու ճանապարհը առաջին իսկ Նարեկին է ուղարկել։ Պարոն Կարապետյան, Շատ բարդ հարցեր է տալիս։ Պարոն Կարապետյան, մեզ հարցի գոնե ինքնաբացարկների մասով 106 անց ինքնաբացարկ ներկայացրեց, ճիշտ է նշեցիք վստահության մասով, բայց կան այսպիսի մտավախություններ, որ դուք մտավախություն, այսինքն ձեր դաշինքը մտավախություն ուներ, որ այս անձինք կմիանան խորհրդան մտնելով իշխանության, դրա համար են նրանք հեռացել Դուք հավատացեք, ոչ մեկը չի միանա, նույնիսկ ոչ թե այդ 100 մարդուց, այն 100,000 մարդուց էլ ոչ մեկը չի միանա։ Իսկ էլ մինչև 30 համարում։ Իսկ հիմնական падգամավորների ցանկից ինքնաբացարկ կլինի, որ արդեն խորհրդարան են անցել 30 հոգուց օրինակ։ Սպասվում է ինքնաբացարկի լինի։